Բարևձեզ։ Կալայի եթերում կարևորի մասին է տաղավարում այսօր մեր հյուրն է քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը։ Բարևձեզ, պարոն Բաղդասարյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Նախ սկսենք ռուսական կողմի միջնորդությամբ Ադրբեջանի եւ Արցախի ներկայացուցիչների հանդիպումից։ Երկու կողմերը տարբեր կերպ են մեկնաբանում այդ հանդիպումը, եթե արցախյան կողմը պնդում է, որ պարզապես տեխնիկական հարցեր են քննարկվել, ապա ադրբեջանական կողմը լայնորեն պրոպագանդելով այսպես տեղի ունեցած հանդիպումը, սա համարում է ինտեգրացիոն գործընթացի մաս, թեև Արցախի արտգործ նախարարությունը շտապեց հայտարարություն տարածել, նշվեց, որ սա չի կարելի համարել այսպես խաղաղ բանակցությունների մեկնարկ եւ այլն, բայց այնուամենայնիվ Ադրբեջանը ինչի է ձգտում, արդյոք սա այսպես լայնորեն տարածելով այս հանդիպման հանգամանքը չեն ուզում ստեղծել տպավորություն, որ սկսվել է ուղիղ բանակցությունները եւ այլևս միջնորդների կարիք չկա իրենց հանդիպումներում։ Բնականաբար իրենց նպատակը դա է, իրենք փորձում են այն միտքը ուղղել միջազգային հանրության եւ ընդհանրապես բոլորին, որ Արցախի հարցը վերջնականապես փակված է ինքնորոշման հարցը եւ իրենք դա ներկայացնում են որպես ռեինտեգրացիա։ Բնականաբար Արցախյան կողմի դիրքորոշումը ավելի կարևոր է եւ ավելի առարկայական, որովհետեւ ամեն ինչ կախված է նրանից, թե ինչպես են իրենք դա անցկալում, իսկ իրենք դա անցկալում են զուտ որպես տեխնիկական բանակցություններ եւ ոչ քաղաքական։ Այսինքն մի բան է, երբ որ դու կոմունիկացիաների վերաբացման մարդասիրական, սոցիալական խնդիրներ ես քննարկում, բոլորովին այլ բան, երբ որ դու քննարկում ես քաղաքական խնդիր, ինչի հիմքում այսպես թե այնպես դրվելու է կարգավիճակի հարցը։ Բնական է, որ այդ սոցիալական խնդիրները, մարդասիրական խնդիրները ընդամենը հետևանքն են եւ ոչ պատճառը։ Պատճառը քաղաքական է, հետեւաբար պիտի քաղաքական բանակցություններ լինեն քաղաքական օրակարգով, հակառակ դեպքում այդ միջանցքի բացում, գազ, հուսանք, դրանք երկրորդական խնդիրներ են, որոնք Ադրբեջանը կարող է բացել, ցույց տալ, փորձել վերականգնել իր խարխլված միջազգային իմիջը, օրինակ Հաագայի դատարանի որոշումից հետո, բայց հենց հաջորդ օրն էլ կարող է փակել, դրանք ընդհանրապես հետևանքներն են, քանի դեռ չկա պատճառի շուրջ բանակցություն, այսինքն քաղաքական բանակցություն, կարծում եմ ինչ որ առաջընթացի մասին խոսել պետք չէ։ Որքանով է իրատեսական խոսալ քաղաքական բանակցության մասին այն պարագայում, երբ այ Հայաստանի իշխանությունները անընդհատ պնդում էին, չէ՞, երկուսով թող բանակցեն, այսինքն ինչպես տեղափոխել սա քաղաքական հարթություն, երբ որ Հայաստանի իշխանությունները փորձում են մենակ թողնել այս դեպքում բանակցություններում հարցերի քննարկումներում։ Տեսեք, երկար տարիներ 90-ականներից սկսած հայկական կողմի Հայաստանի դիրքորոշումը հետևյալն էր, որ Հայաստանը, Հայաստանի համար ընդունելի կլինի ցանկացած որոշում կարգավիճակի վերաբերյալ, ինչը ընդունելի կլինի Արցախի համար, իսկ Հայաստանի դերն է ապահովել Արցախի անվտանգությունը եւ թույլ չտալ, որ Արցախին ուժով պարտադրվի իր համար անընդունելի որևէ լուծում։ 44-օրյա պատերազմից հետո Հայաստանը այդ անվտանգության երաշխավորի դերը կորցրել է։ Մնացել է միայն մի դերակատարում միջազգային ակցիաներում ապահովել, որ Արցախի նկատմամբ ճնշումների ռազմական ագրեսիայի սպառնալիքի միջոցով ինչ որ կարգավիճակ չպարտադրվի։ Այսինքն այս իմաստով նորմալ է, որ Արցախի եւ Ադրբեջանի միջև ընդհանան բանակցությունները։ Ցավալիորեն Հայաստանը դրած վրա ուղղակիորեն չի կարող ազդել, կարող է ազդել միայն միջազգային ակցիաներում ինչ որ հարցեր բարձրացնելով եւ Ադրբեջանը օգտվելով այդ հանգամանքից ուղղակի չի ցանկանում քաղաքական օրակարգ։ Վիճակը սա է, այսինքն Հայաստանի դիրքորոշումը փոխվել է այդ պատճառով, բայց մեծ հաշվով հասկանալի է, որ ինչ որ փուլում, երբ խոսքը վերաբերի Արցախի կարգավիճակին, անպայման Արցախի ընտրված իշխանությունները, ինչպես ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահությունները ասում, պիտի մասնակցեն այդ բանակցություններին։ Պարոն Բաղդասարյան, խոսենք ռուսական ազդեցության մասին, այ Բաքվում էր Ռուսաստանի արտգործ նախարարը, նա օրինակ ընդգծեց այսպես շեշտադրված Լաչինի միջանցքում անցակետը բացառելու հանգամանքը, նշելով, որ դա նոեմբերի 9-ի հայտարարության տեքստում բացակայում է նման բան, ինչով եք պայմանավորում սա, արդյոք այսպիսով Ռուսաստանը չի փորձում այսպես թե այնպես այսպես ճարահատ քայլեր անել, որպեսզի այնուամենայնիվ լիարժեք կորցնի, չկորի այսպես ռուսական ազդեցությունը, ոնց կմեկնաբանեք Լավրովի այցը եւ այն շեշտադրումները, որ արեց արտգործնախարարը։ Ռուսաստանի արտգործնախարարը
երկու հայտարություն արեց, այսպես չակերտավոր, ասենք, մեր օգտին, առաջին այդ միջանցքում անցակետի բացառումներ, երկրորդ ընդհանրապես միջանցքային տրամաբանության բացառումներ, մնում է, որ Ռուսաստանը վերջին ամենակարևոր կետը պնդի, որ այնուամենայնիվ Արցախի կարգավիճակի խնդիր գոյություն ունի եւ վաղ թե ուշ դա պիտի ներառվի բանակցային օրակարգում։ Սա է, որ Ռուսաստանը չի անում, եւ նաեւ սա է պատճառը, որ այդ բանակցությունները անիմաստ են դառնում պարզապես, որովհետեւ եթե հիմնական խնդիրը Արցախի կարգավիճակը եւ Արցախի անվտանգային միջազգային այդ համակարգը, եթե դա բանակցային օրակարգում չկա, ցանկացած այլ օրակարգ դրա հիման վրա խաղաղ պայմանագրի ստորագրում իրականում ոչ թե խաղաղություն է բերելու, այլ ընդհանրապես հանգեցնելու է հաջորդ նոր պատերազմին։ Նման բան Հայաստանն էլ չի պնդում, ինչու պիտի Ռուսաստանը պնդի։ Մի բան է, երբ որ այդ հարցը չկա օրակարգում, բայց ֆիքսում ենք, որ դա հետագայում կարող է լինել, եւ բոլորովին այլ բան է, երբ մենք ընդհանրապես այդ մասին չենք խոսում։ Եթե Հայաստանը պնդի, որ հիմա այդ հարցը այո չի ներառվում, բայց կա այդպիսի խնդիր եւ վաղ թե ուշ պիտի ներառվի, սա բոլորովին այլ բան է։ Միջալյուս դա նույնպես կարգավիճակ է իրականում, երբ որ մենք ֆիքսում ենք, որ Արցախը միավոր է, որի կարգավիճակը վաղ թե ուշ ինչ որ պահի պիտի որոշվի։ Դա նույնպես կարգավիճակ է, այսինքն միավոր է, որի կարգավիճակը այս պահին չկա, բայց բոլորը արձանագրում են, որ ինչ որ պահի կլինի։ Եվ բոլորովին այլ բան է, երբ որ ասում ես, որ ընդհանրապես այդպիսի հարց չկա։ Հիմա Հայաստանի իշխանությունները, ես հասկանում եմ, ինչ են անում, փորձում են տարանջատել հայ-ադրբեջանական խնդիրները Արցախի ինքնորոշման խնդրից։ Շատ լավ են անում, բայց պիտի արձանագրվի, որ այդ հարցը այնուամենայնիվ գոյություն ունի, ընդ որում պիտի արձանագրվի փաստաթղթորեն, որ այո, այս փաթեթում մենք դա չենք ներառում, բայց ինչ որ պահից սկսած, ինչ որ պահի այդ հարցը անպայման պիտի կարգավորվի, ընդ որում միջազգային իրավունքի հիման վրա։ Ըստ ռուսական կողմի Հայաստանը Պրահայում արդեն ըստ ռուսական կողմի հայտարարությունների Լավրովը, եթե չեմ սխալվում, հայտարարեց, որ արդեն Պրահայում, երբ ստորագրվեց հղում անելով 91-ի Ալմաթային հռչակագրին, ռուսական, սա նաև ռուսական տարբերակներ ձեր նշած, այդ տարբերակը կարծես դուրս մնաց օրակարգից, դա իսկապես այդպես է թե ոչ։ Նախ եւ առաջ Ալմաթային հռչակագիրը հայկական Հայաստանի Հանրապետությունը ընդունել է վերապահումներով պետությունների տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը, ընդունել է վերապահումներով։ Այդտեղ իսկապես իրավական խնդիրներ կան։ Երկրորդը, եթե Ռուսաստանը ասում է, որ խորհրդային միությունում կային վարչական սահմաններ, եւ դրանց հիման վրա, նախ դրանք այդքան էլ վարչական սահմաններ չէին, դրանք քաղաքական սահմաններ էին, որտեղ խորհրդային հանրապետությունները քաղաքական միավորներ էին։ Եվ երկրորդ, իսկ եթե Ռուսաստանը դա ընդունում է, այդ դեպքում ինչու չի ընդունում ադրբեջանական ագրեսիան, այդ իր նշած, երբ որ Ադրբեջանը ներխուժել է իր նշած սահմաններից ներս։ Չի կարելի մի կողմից ասել, որ այս սրանք են մեր ճանաչած սահմանները, մյուս դեպքում ասել, որ դա մենք չենք կարող ագրեսիա անվանել, որովհետև այդ սահմանները հստակ չեն։ Ընդհանուր առմամբ ես համար հասկանալի է, ինչպես է դիրքավորվել Ռուսաստանի դաշտությունը այս հարցում, ինչ է ուզում եւ ինչ է անում։ Ռուսաստանը ինձ համար հասկանալի է, առաջինը ցանկանում է կանխել արևմուտքի ներթափանցումը, ինչպես իրենք են համարում իրենց ազդեցության գոտի։ Երկրորդ, իրենք ցանկանում են այստեղ ոչ թե խնդրի կարգավորում, այլ հակառակը տևական լարվածություն, բայց վերահսկելի լարվածություն, որովհետև դա Ռուսաստանին կօգնի որպես լծակ դա օգտագործել ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի վրա ճշումներ գործադրելու իմաստով։ Բայց մյուս կողմից էլ Ռուսաստանը այս պահին չի ցանկանում նոր լայնամասշտաբ պատերազմ, որովհետև այդ դեպքում ինքը ստիպված կլիներ ներքաշվել երկրորդ ճակատով, այսպես ասենք, եւ այս իմաստով Հայաստանի եւ Ռուսաստանի շահերը համընկնում են այդ երկու հարցերում, որ Ռուսաստանին նույնպես պետք չի նոր լայնամասշտաբ պատերազմ, գոնե այս պահին, եւ երկրորդ, Ռուսաստանի ձեռնտու է, որ Արցախում ապրեն հայեր, որովհետեւ դա կարդարացի իրենց խաղապահների ներկայությունը։ Բայց հույս ունենալ երկարաժամկետ կտրվածքով, որ Ռուսաստանին ձեռնտու է լինելու տևական խաղաղություն մեր տարածաշրջանում, դա այդպես չէ։ Շատ հասկանալի պատճառը, որովհետև եթե տևական խաղաղություն լինի, անհասկանալի է լինելու Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում, եւ անհասկանալի է լինելու, թե ինչու պիտի Հայաստանը շարունակի մնալ հապկում։ Այնպիսի մի փուլում ենք, որ երբեք այսքան վատ չեն եղել հայ-ռուսական հարաբերությունները։
մենք լսում ենք Հայաստանի իշխանությունների հայտարարությունները, Ռուսաստանի վերաբերյալ, երբ անգամ մեղադրում են կամ մեղադրանք կոնկրետ, որ դարձել են անվտանգության սպառնալիք, լսում ենք ռուսական կողմի ոչ պակաս խիստ ընդգծված հայտարարություններ, սա մեզ համար ինչով է վտանգավոր և արդյոք ճիշտ է Հայաստանի որդեգրած այսպես քաղաքականությունը մերժել ռուսական բոլոր ձևաչափերը այս փուլում։ Տեսեք, խնդիրը հայ-ռուսական հարաբերությունների լավ կամ վատ լինելը չի։ Նախ եւ առաջ էլի է եղել, որ այսպես վատ է եղել անցած դարասկզբին, օրինակ, հա։ Խնդիրը դա չի, խնդիրն այլ է, որ այս պահին Հայաստանի շահերը, այնպես ինչպես ձևակերպում են օրվա իշխանությունները, եւ Ռուսաստանի շահերը շատ կարևոր առանցքային հարցերում տրամագծորեն հակադիր են։ Այստեղ լավ կամ վատ հարաբերությունների խնդիր չի։ Հայաստանը ուզում է փոխել իր անվտանգային համակարգը։ Ռուսաստանը բնականաբար դրա դիմադրում է, եւ Ռուսաստանը մեր այդ որոշման վրա ազդելու բազմաթիվ լծակներ ունի, եւ կարող է ամեն պահի մեզ վատություն անել, փորձելով պահել մեզ իր անվտանգային համակարգում, իր անվտանգային հովանոցի տակ, որը իրականում նորմալ հովանոցիլ չի, մենք ամեն օր ամեն ժամ դրանում համոզվում ենք։ Սա է խնդիրը։ Իսկ մեզ առաջարկվում է ձեր կարծիքով նորմալ հովանոց, այսինքն փոխել անվտանգային համակարգը, պիտի հասկանանք ինչի առաջարկվում, որպես այլընտրանք։ Ընդհանրապես որևէ այլընտրանք չի առաջարկվում։ Մենք կարող ենք խոստանալ, որ դուք սկզբից հրաժարվեք դրանից, հետո գուցե ինչ որ ժամանակ, օրինակ այդ եվրոպական միության քաղաքացիական դիտորդները իհարկե շատ էսպես վիզուալ առումով գուցե լավ էր, ոգևորի չէ, բայց իրականում դա իհարկե որևէ կերպ համադրելի չէ հապկ այն անվտանգության երաշխիքներին, թեկուզ չակերտավոր, որ կա եւ որ այդ անվտանգային համակարգում այսօր գտնվում է Հայաստանը։ Հիմա Հայաստանի վիճակը վտանգավոր է հենց նրանով, որ այս լարված իրավիճակում Հայաստանը փորձում է անվտանգային համակարգ փոխել, մի համակարգից անցնել մյուսին, այն դեպքում, երբ որ որևէ մեկին, գոնե մեր տարածաշրջանում, դա ձեռնտու չէ, դրան կտրականապես դեմ է Իրանը, դրան բնականաբար կտրականապես դեմ է Ռուսաստանը, Թուրքիան և Ադրբեջանը կցանկանային, որ դա այդպես լիներ, հեռանկարային առումով, որ հայկական Հայաստանից ընդհանրապես ռուսական ռազմաբազաները դուրս գան, որպեսզի իրենք շարունակեն իրենց ագրեսիվ տնտեսական էքսպանսիան, ինչպես Թուրքիան է կարծում, կամ ռազմական էքսպանսիան, ինչպես Ադրբեջանն է հակված տեսնել դա։ Դրա համար էլ իրենք այս բանակցությունը, իր Ադրբեջանը ինքը շատ մեծ հաճույքով է գնում արևմտյան հարթակներ բանակցությունների, ոչ թե նրա համար, որ այնտեղ ավելի շահեկան է իր համար, այլ որովհետև Հայաստանին այդ հարթակներում տեսնելով Ռուսաստանը կարող է աչք փակել ադրբեջանական հաջոր ագրեսիայի դրսևորումների վրա։ Դրա համար Ադրբեջանը մեզ քաշում է այնտեղ, որպեսզի հայ-ռուսական հարաբերություններում լարումը ավելի մեծանա, եւ իրենք դրանից օգտվելով նորանոր ագրեսիաներ ցուցաբերեն Հայաստանի դեմ։ Հետևաբար ձեզ համար հասկանալի է, թե օրինակ ինչ հաշվարկներ են անում Հայաստանի իշխանությունները նման պարագայում, նման ռիսկային քայլեր անելով դուրս գալ մի անվտանգային համակարգից։ Լավ, վատ, հովանոց է, հովանոց չէ, այնուամենայնիվ ընդունենք վատն է, բայց կա, բայց ռիսկային քայլ է անում, գնում է խոստումների հետևից, սա ի՞նչ է։ Խնդիրը հենց է, ընդ որում խոստումներ չկան։ Չկան, այո, դա արձանագրենք, ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը հայտարարում, որ ասում է Հայաստանը պիտի դիրքավորվի տարածաշրջանում ոչ թե որպես սեպ կամ որպես, չգիտեմ, պատմական արդարության վերականգնող, ոչ թե որպես պահանջատեր, այլ որպես հարևան եւ գործընկեր։ Հիմա թվում է, թե շատ լավ բան է ասում եւ քաղաքական դաշտել սկսում է քննարկել։ Լավ բան ասեց, բայց շատ լավ բան ասեց։ Իհարկե շատ լավ բան ասեց, բայց քաղաքականությունը այդպես չեն քննարկում։ Առաջին հերթին պիտի գնահատես, հնարավոր է դա, թե հնարավոր չի։ Եթե դա գործնականում հնարավոր չի, քննարկել անիմաստ է։ Իհարկե լավ կլիներ, եթե այդ հնարավորությունը լիներ։ Բայց Հայաստանը այս պահին այդ հնարավորությունը չունի։ Դրա իրականացման հնարավորությունը չնչին է, իսկ հավանականությունը, որ դրա արդյունքում Հայաստանը կենթարկվի նոր ագրեսիայի, շատ ավելի մեծ է։ Առավել ևս, որ արևմուտքը Ղարաբաղյան խնդիր, ընդհանրապես հայ-ադրբեջանական կոնֆլիկտը չի դիտարկում որպես խնդիր, որը պետք է լուծել։ Դիտարկում է որպես ռեսուրս, որի միջոցով արևմուտքը կարող է լուծել իր խնդիրները։ Օրինակ, Ռուսաստանի ներքաշել նոր պատերազմի մեջ, կամ Ռուսաստանին դուրս մղել ինչ-որ ձևով Հայաստանից,
եւ ընդհանրապես տարածաշրջանից ուղիղ կապ ցամաքային կապ հաստատել Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև դուրս գալ Միջին Ասիայի եւ այլ այսինքն արիմուտքը մեծ առումով երկարաժամկետ առումով մեր տարածաշրջանում խաղաղություն չի ուզում որովհետեւ մեր տարածաշրջանը իր քաղաքակրթական տիրույթում չէ արիմուտքի հավաքական կամ համախմբված արիմուտքի տիրույթը տարածքային Եվրոպան է Հյուսիսային Ամերիկան եւ վերջ մենք այդ տիրույթից դուրս ենք Այսինքն մենք անկայունության գոտի ենք եւ այդ գոտին իրենք պիտի փորձեն օգտագործել իրենց գոտում անվտանգության մակարդակը բարձրացնելու տնտեսական վիճակը բարելավելու առումով այսինքն սա է իրենց շահը եւ այդ առումով նրանք պիտի Հայաստանը ընկալեն բնականաբար որպես ռուսական տիրույթ որպես հապկան կտամ երկիր իսկ Ադրբեջանը որպես ՆԱՏՕ-ի դաշնակից ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի դաշնակից երկիր, որի հետ էլ առավելևս իրենք ինչ-որ էներգետիկ հեռանկարներ են կապում։ Այսինքն որքան էլ քաղաքակրթորեն, հա, մենք ավելի մոտ լինենք Եվրոպային, բայց Եվրոպան կոպիտ ասած այդ մեր իմացած այդ ժողովրդավարական քաղաքակրթական Եվրոպան չի, ավելի շուտ պայմանականորեն Ուրսուլա ֆոն դեր Լայենի Եվրոպան է, որը առաջնորդվում է 4 պրագմատիկ էներգետիկ շահերով։ Եվ այդ առումով մեր տարածաշրջանում Հայաստանը չի արևմուտքի դաշնակիցը, այլ Ադրբեջանն ու Թուրքիան են։ Տեսեք, արևմտամետները իհարկե Հայաստանում, որոնց թիվը գնալով մեծանում է իմ կարծիքով, այնուամենայնիվ ձեզ կհակադարձեն, կասեն, օրինակ ինչու եք պնդում, որ եթե Հայաստանը չի լինի ռուսական ազդեցության գոտի, անպայման տեղը լրացնելու է թուրք-ադրբեջանական տանդեմը, ձեր խոսքից եմ այդպես հասկանում, որ արևմուտքը, Եվրոպան չունեն այստեղ հետաքրքրություններ այնքանով են սահմանափակվում, որքանով Ռուսաստանին դուրս դնել այստեղից։ Ասում են, ինչու եք մտածում, որ այդ վակումը լցվելու է անպայման Թուրքիայով եւ Ադրբեջանով ուցե լինեն այլ ասեմ ինչու, որովհետեւ հիմա Հայաստանը գտնվում է պատերազմի մեջ։ 44-օրյա պատերազմը չի ավարտվել, ընդհանրապես շատ փխրուն հրադադար է։ Այդ փաստարկը շատ տեղին կլիներ, եթե լիներ 5 տարի առաջ, 10 տարի առաջ, կամ մենք մեր առջև ունենայինք 5 տարվա կամ 10 տարվա երաշխավորված կայունություն։ Այդ դեպքում բոլոր այդ փաստարկները ճիշտ կլինեին եւ Հայաստանը այո կարող էր տարածաշրջանում դիրքավորվել որպես գործընկեր եւ հարեւան։ Բայց քանի դեռ պատերազմը չի ավարտվել եւ մեր հարեւանների հետ խաղաղության պայմանագիր չունենք, մեզ թույլ չեն տա որևէ ճամբարում չգտնվել, մեզ թույլ չեն տա լինել չեզոք։ Կամ դրա դիմաց այնքան մեծ գին կվճարը, կպահանջեն, որ վճարելը հավասարազոր կլինի Հայաստանի ինքնիշխանության կորստին։ Հետևաբար հիմա դա հնարավոր չի այդ պատրանք է, թե իբր մենք ընտրության հնարավորություն ունենք։ Չունենք, գուցե նախկինում ունեինք, գուցե հետագայում ինչ-որ պահիկ ունենանք, հիմա չունենք մենք դա։ Հետևաբար ձեզ հասկանալի է, ձեզ համար հասկանալի է ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Եվրոպական խայցն է, արևմտյան խայցն է կուլ տվել, թե սա հնարավոր չի։ Հասկանալի է, թե ինչ է անում։ Նա իդեա ֆիքս ունի, որ ինքը փրկիչ է, որ ինքը կարող է Հայաստանը դուրս բերել, հարյուրամյակներ շարունակել թուրքական, չգիտեմ, զնդալի եւ ռուսական մուրճի միջից հնարավոր է դուրս պրծեցնել այդ տեղից, հա? Դա իրեն փրկիչ է համարում եւ որոշել է այդպեսի ծրագիր իրականացնել, հա? Գաղափարը շատ լավն է, բայց դա հնարավոր չի լինելու։ Եվ նա ինչպես միշտ ռիսկի է դիմում, եւ ինչպես միշտ Խաղասեղանին դրում է ոչ թե իր անձնական ունեցվածքը, այլ ամբողջ պետության եւ ժողովրդին եւ տանուլ տալուց հետո էլ մտածում է, որ դե մեղավորներս երևույթին կգտնեմ։ Պետության ղեկավարը իրավունք չունի ռիսկի դիմել այդպիսի գոյաբանական խնդիրներում, եթե անգամ դրա իրականացման հնարավորությունները բավականին մեծ են։ Եթե նույնիսկ ասենք 90% հավանականություն կա, որ դա կիրականացվի, նա միևնույն է իրավունք չունի դա անել, որտեվ կա պետականություն կորցնելու 10% անոց հավանականություն։ Բայց այս դեպքում մենք անգամ 10% հավանականություն չունենք հաջողության հասնելու։ Եվ բոլորն են մեզ այդ մասին զգուշացնում։ Ադրբեջանը ասում է, թե մեզանից ինչ է պահանջում, Թուրքիան ասում է, Ռուսաստանն էլ անընդհատ զգուշացնում է, որ եթե շարունակեք այդ
աշխարհ քաղաքական վեկտոր փոխել շատ վտանգավոր իրավիճակում եք հայտնվելու։ Իդեպ, սա ուզում եի հարցնել, իսկապես ձեր կարծիքով, երբ ԵՄ-ը ասենք քաղաքացիական դիտորդներ են գալիս, սա իսկապես կարող ենք համարել աշխարհ քաղաքական վեկտորի փոփոխություն, թե սա զուտ սիմվոլիկ նշանակություն ունի։ Գիտենք, որ սիմվոլիկ է նշանակությունը, ասենք իրենք զենք չեն բերում, զորք չեն բերում, ոչինչ չեն բերում, պարզապես գալիս են դիտորդներով դիտարկեն գնան։ Գիտեք, դա պիտի Ռուսաստանին համոզել, որ դա սիմվոլիկ է, նրանք այլ կարծիք են։ Իսկ նրանց կարծիքը շատ կարևոր է, ինչու է կարևոր, որովհետև եթե Ռուսաստանը մտադրություն ունենա արժե զրկել կամ այդ արևմտյան առաքելությունը, ինչ ճանապարհ ունի դա արժե զրկելու։ Պիտի շփման գծում նոր էսկալացիա հրահրի, որպեսզի բացահայտի սնանկությունը արևմտյան անվտանգային համակարգի, որպեսզի պայթեցնի այդ փուչիկը։ Եվ քանի որ դա ձեռնտու է Ռուսաստանին այդ փուչիկը պայթեցնելը, մեծ է հավանականությունը, որ հենց այո այդ 100 դիտորդների ներկայությամբ նոր էսկալացիա կհրահրվի եւ նրանք բնականաբար ընդհանրը կարձանագրեն փաստերը եւ ավելին ոչինչ չեն անի։ Ձեր կարծիքով կարող ենք ասել, որ այո իշխանությունները տվել են համաձայնություն, որ Արցախը պիտի լինի Ադրբեջանի կազմում, թե ոչ։ Դա իշխանությունների որոշելիքը չի, Հայաստանի իշխանությունների որոշելիքը չի դա։ Հայաստանի իշխանությունները ասել են, որ դեմ չեն։ Բայց դա անպայմանորեն չի նշանակում, որովհետև այնուամենայնիվ կարծում եք, որ ասել են, որ իրենք դեմ չեն։ Բնականաբար, բազմից են ասել եւ նշաձող իջեցնելու մասին են ասել, չէ՞։ Եվ այն մասին են ասել, որ Հայաստանը այդ հարցով չի բանակցում եւ փորձում են տարանջատել այդ երկու, իհարկե ասել են։ Բայց դա ասելով չի, որովհետև Արցախի ժողովուրդը, ես չեմ ասում այդ միջազգային իրավունք եւ այլ կամ որ իրենք ժամանակին հարակվելու որոշել են իրենց կարգավիճակ, դա չեմ ասում։ Ես ուղղակի ասում եմ, որ Արցախի եւ Ադրբեջանի միջև քաղաքական երկխոսությունը անխուսափելի է։ Եվ այդ հարցում ինչպիսին կլինի Հայաստանի դիրքորոշումը, շատ կարևոր է իհարկե, բայց ամեն դեպքում այդ կարգավիճակը պիտի որոշվի Արցախի եւ Ադրբեջանի միջև բանակցություններով։ Հայաստանի դերակատարումը պիտի լինի միայն միջազգային ասոցիացիաներում, անվտանգային միջազգային երաշխիքների ապահովման ուղղությամբ տարվելիք աշխատանքում։ Հայաստանի նախկին արտգործնախարար մեր գուժում, որ նման դեպքում Արցախին սպասվում է ջավախքյան կամ այսպես նախ Երևանյան ճակատագիր, այսպես ասեմ։ Եթե ինտեգրացիա լինի այնպես, ինչպես Ադրբեջանն է պատկերացնում, հենց այդպես էլ կլինի։ Նախկին արտգործնախարարը Հայաստանի Վարդան Օսկանյանը, որը շատ փորձառու դիվանագետ, առաջարկում է ընդհանրապես ոչինչ չստորագրել եւ խնդիրը տեղափոխել միջազգային իրավական հարթություն, այդպիսով ժամանակ ձգել եւ բացատրել, թե ինչու մենք դա չենք անում։ Նա իհարկե շատ հստակ քայլերը ասում է, թե ինչպես կարելի է եւ ինչպես է հնարավոր դա հետաձգել, ճիշտ է ասում։ Խնդիրը այստեղ այն է, թե արդյոք այդ ժամանակ ձգելը մեզ որևէ բան կտա, թե ոչ, պարզասած արդյոք ժամանակը մեր օգտին է աշխատում, թե ոչ, եւ արդյոք այդ ժամանակահատվածում մենք վտանգի տակ չենք դնում ոչ միայն Արցախի բնակչության, այլ ընդհանրապես Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Այսպես որ անընդհատ նայում ենք, տեսնում ենք, որ Ադրբեջան անընդհատ իր օրակարգով գնում է առաջ, անընդհատ ինչ-ինչ խնդիրներ է ստեղծում, հետո այդ խնդիրները հաղթահարում է, ավելի հիմա հաճախակիացել են ադրբեջանական մամուլում, այսպես կոչված անգամ դա հաճի արտաբերել, բայց իբրև արևմտյան Ադրբեջանի համայնքը կա, այդ համայնքը ինչ-որ պահանջները առաջ քաշել, երեք եթե չեմ սխալվում, դիմել էին Տոյվոկ Լարին, որ իրենց այսպես վերադարձա ապահովի եւ այլն եւ այլն, Այս ամենի չէ ադրբեջանական օրակարգ է, սա ակնհայտ երևում է, ու իրենք հետևողականորեն գնում են իրենց օրակարգի իրականացման ճանապարով։ Մենք առհասարակ տեսնում ենք որևէ օրակարգ, որևէ անելիք, որևէ տեսլական, թե ուր ենք գնում, հանուն ինչ ենք գնում, ինչ ենք անում առհասարակ։ Ադրբեջանը այդ հարցերը բարձրացնում է, որովհետև խաղաղության համաձայնագիրը իրեն պետք չի խաղաղության համար, իրեն պետք է հաջորդ պատերազմի համար։ Իսկ դրա ամենալավ պատրվակը կլինի, եթե ադրբեջանցի փախստականներ վերադառնան Սյունիք, Սևանի ավազան կամ Արարատյան դաշտ, հետո ադրբեջանցիները մտնեն այնտեղ կամ Թուրքիայի միջոցով այդ իբր այդ բնակության անվտանգությունը ապահովելու նպատակով։ Սա Հյուսեին Կիպրոսի տարբերակն է, ճիշտ այդպես Հյուսեին Կիպրոսը թուրքերը վերցրեցին, հա, սա այդ ճանապարհն է։
Հայաստանի օրակարգը ես չեմ տեսնում, որովհետև ես չգիտեմ, թե Հայաստանը կոնկրետ ինչ առաջարկներ է անում։ Կարծում եմ, Հայաստանի ռազմավարական մոտեցումը պիտի լինի հետևյալը. Թույլ չտալ խաղաղության պայմանագրի մեջ ներառել որևէ կետ, որը հետագայում կհանգեցնի պատերազմի։ Այսինքն թույլ չտալ առաջին հերթին հենց ադրբեջանցի փախստականների վերադարձ, հենց այդ պատճառաբանությամբ, թույլ չտալ միջանցքային տրամաբանություն, եւ այդ ամենը նախորոք ֆիքսել նպատակ ունենալով ապահովել կայուն խաղաղություն եւ ոչ թե հող նախապատրաստել հաջորդ պատերազմի համար, ինչը ադրբեջանի օրակարգն է։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Կալայի եթերում կարևորի մասինն էր, տաղավարում այսօր մեր հյուրն էր քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։